Բարի երեկո, առաջին ալիքի եթերով շաբաթը արևմտահայերենով ամփոփելու ժամն է, ես Լուսի Վանակարապետյանն եմ։ Թողարկումը սկսենք սահմանային իրավիճակով։ Սեպտեմբեր 13-ին կեսգիշերին Ադրբեջանի զինված ուժերի ու ստորաբաժանումները Գորիսի, Սոտկի և Չերմուգի ուղղությամբ հրադենային միջոցներով խոշոր դրամաչափի զինատեսակները ուշքին հրացուկությունները սկսան գադարել հայկական թիրքերուն ուղղությամբ։ Թշնամին գիրարածը նաև անօթաչու թռչող սարքեր։ Նույն օրը Հայաստանի ինքնիշխան տարածքին նկատմամբ հարձակումը սկսած Ադրբեջանի գործողություններուն մասին Հայաստանի վարչապետը ներկայացուց Ռուսիա և Ֆրանսիայի նախագահներուն։ Նիկոլ Փաշինյանը խոսեցավ նաև Միացյալ Նահանգներու պետական քարտուղար Էնթոնի Բլինքենի և Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ։ Վարչապետը հերացայնով մանրամասնություններ փոխանցեց նաև Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Էբրահիմ Ռայիսին։ Շարքը հերացայնային զրույցներ ունեցավ նաև Հայաստանի արտաքին գործոց նախարար Արարատ Միրզոյանը։ Անթույլատրելի ադրբեջանական կողմի գործողությունները կարևոր է միջազգային հանրության համարժեք արձագանքը։ Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ Ադրբեջանի նախաարձակ սատրիչ գործողությունները վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկայացուցած է Ռուսիա նախագահին։ Այդ գործողությունները ուղեկցված են հրետանային միջոցներն, խոշոր դրամաչափի հրացկային դինադեսակներն, գրագահերթերով մանրամասնություններ փոխանցած է Փաշինյանը։ Երկու երկրի ղեկավարները պայմանավորված են լալ արդյունակործ կապի մեջ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հերացայնային զրույցում ունեցած է նաև Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Նշած է Ադրբեջանի սատրիչ և նախահարցակ գործողությունները կընթանան սահմանի դարբեր ուղղություններով։ Նախագահ Մակրոնը շեշտած է անթույլատրելի է լարվածության հետագա խորացումը, գա իրավիճակը լիցքաթափելու անհրաժեշտություն։ Միջազգային հանրության համարժեք արձագանքի մասին վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոսած է նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներու պետական քարտուղար Էնթոնի Բլինքենի հետ։ Հերացայնային զրույցյան ետք պետական քարտուղարությունը հայտարարությունը տարածած է Ադրբեջանի ցանցազերծած նախահարցակության մասին։ Միացյալ Նահանգները խորաբես մտահոգված է հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով հարձակումներու և Հայաստանի քաղաքացիական ենթագառուցվածքներու և բնակավայրերու ուղղությամբ հարվածներու մասին հաղորդակցություններով։ Հագամարտությունը ռազմական լուծում չի գրնարել, այլ ընդգծած է պետական քարտուղարը գոչ ուղելով անհաբախտ հատրեցնելու որևէ ռազմական գործողություն։ Նիկոլ Փաշինյանը Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելին մանրամասը ներկայացուցած է Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ Ադրբեջանի սերնարգած նախահարցակման հետևանքով ստեղծված իրավիճակը։ Շարլ Միշելը նշած է, որ դարաշրջանի մեջ խաղաղություն ու գայունության այլընտրակ գոյություն չունի և պատրաստակամություն հայտնած է չանկեր գործադրելու հետագա զորաշարժը կանխելու համար։ Վարչապետը հերացայնով մանրամասնություններ փոխանցած է նաև Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Սեյիդ Իբրահիմ Ռայիսին։ Իբրահիմ Ռայիսին նշած է, որ հարավային Կովկասի տարածաշրջանի մեջ նոր պատերազմը անընդունելի է և Իրանը ուշադրությամբ կհետևի զարգացումներուն։ Իրանի նախագահը ընդգծած է, որ տարածաշրջանի մեջ փոդոր հագամարտությունները պետք է լուծվին խաղաղ ճանապարհով և պետություններու տարածքային ամբողջականության մասին Իրանի դիրքորոշումը հստակ է։ Իրանի նախագահը հիշատակած է իսլամական հեղափոխության քերակույն առաջնորդ Այատոլլահ Խամենեի խոսքը, ըստ որուն Հայաստանի հետ Իրանի կապը պետք չէ վտանգվի, իսկ հաղորդակցության ուղիները պետք է լամբեդություններու ինքնիշխանության ներքո։ Իբրահիմ Ռայիսին շեշտած է, որ իր երկիրը պատրաստ է աջակցելու տարածաշրջանի մեջ խաղաղության հաստատման, հավելելով, որ Հայաստանի անվտանգության հարցը կարևոր է Իրանի համար։ Արտաքին գործոց նախարար Արարատ Միրզոյանն ալ Ռուսիա իր գործընկերոց Սերգեյ Լավրովին դեղեկացուցած է Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ադրբեջանական նախահարցակման հետևանքով ստեղծված իրավիճակի մասին։ Նախարար Միրզոյանը հերացայնային զրույցում ունեցած է նաև ՀԱՊ գլխավոր քարտուղարի դեղակալ Վալերի Սեմերիկովի հետ, ներկայացուցած է հայ-ադրբեջանական սահմանի վրա ստեղծված իրավիճակը, քննարկած են ՀԱՊ արգա գործիքագազմերու կորցարկման ուղիները։ Միրզոյանը հերացայնային զրույցում ունեցած է նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներու պետական քարտուղարի Եվրոպական և Եվրասիական հարցերու դեղակալ Քերեն Դոնֆրիդի հետ, ներկայացուցած է ստեղծված իրավիճակն ու շեշտած է, հայկական կողմը պիտի ձեռնարկի հնարավոր բոլոր չանկերը ադրբեջանական նախահարցակման հետ մղման համար։ Պաշտպանության նախարար Սուրեն Բաբիկյանը հերացայնային զրույցում ունեցած է Ռուսիա Տաշնուչյան պաշտպանության նախարար Բանակիկ ընտաբեթ Սերգեյ Շոյգուի հետ։ Հայաստանի պաշտպանական գերատեսչության ղեկավարը գործընկերոջը ներկայացուցած է ադրբեջանական լայնածավալ նախահարցակման հետևանքով ստեղծված իրադրությունը։ Սուրեն Բաբիկյանն ու Սերգեյ Շոյգուն պայմանավորվածություն ցերկերած են անհրաժեշտ քայլեր ձեռնարկելու իրադրության գայունության ուղղությամբ։
Ասկայն ժողովեն ներս վարճապետը անդարդարձավ ադրբեջանի հարցակման բաջարներուն։ Նիկոլ Փաշինյանը մասավրապես նշեց, որ Բաքվի մեջ կակնգալ են, որ Հայաստանը Արցախը ճանչնա որպես ադրբեջանի մաս։ Փաշինյանի խոսքով Բրյուսելյան վերջին հանդիպման ընթացքին բարձված է, որ Բաքուն կհրաժարի խաղաղության պայմանագրի փանակցություններ վարել է, իր գետերեն փակացած առաջարկներուն որպես հավելում Երևանի ներկայացուցած սկզբունքային հիմքին վրա։ Իսկ այդ գետերեն մեկը ուղղակիորեն կարնչվի Արցախի ժողովրդի անվտանգության, իրավունքներուն և անգե փխող կարգավիճակի։ Ադրբեջանական բնդումները, թե Հայաստանի զինված ուժերը թիմած են սատրանքներու և իրենց գործողություններն ալ եղած են իբադասխանանոնց չեն համապատասխաներ իրականության։ Խորհրդարան են ներս հայտարարեց Հայաստանի Հանրապետության վարչապետը, անդրադառնալով գեսգիշերենի հետ կսահմանին վրա ձավալված մարդերուն։ Թե ինչու հագարագորդը գհրետակոծե հայկական թիրքերն ու խաղաղ բնակավայրերը, երկրի ղեկավարին կարծիքով ունի մի քանի պատճառ։ Առաջինը բանակցային գործընթացն է։ Փաշինյանի խոսքով Բրյուսելյան վերջին հանդիպման ընթացքին բարձվեցավ, որ Բաքուն հրաժարի խաղաղության պայմանագրի փանակցություններ վարել է, հինգ կետեր է փաղկացած իր առաջարկներուն որպես հավելում Երևանի ներկայացուցած սկզբունքներու հիման վրա։ Իսկ այդ կետերեն մեկը ուղղակիորեն առնչված է Արցախի ժողովրդի անվտանգության, իրավունքներուն և անգե փխող կարգավիճակին։ Ըստ էության, Ադրբեջանի դիրքորոշումը, որը արտահայտվում է կամ արտահայտվել է բանակցային գործընթացում, հետևյալն է, որ նրանք ասել են, որ չեն ուզում Հայաստանի հետ քննարկել Ղարաբաղի հարցը, որովհետև իրենց դիրքորոշումն այն է, որ Ղարաբաղի հարցը լուծված է կամ առնվազն դա Ադրբեջանի ներքին հարցն է, ներքին խնդիրն է, և իրենք չեն ուզում այդ հարցը քննարկել Հայաստանի Հանրապետության հետ։ Բաքվի մեջ կակնգալ են, որ Հայաստանը Արցախը ճանչնա որպես Ադրբեջանի մաս, նշեց վարչապետը։ Աննկատել դվավ, որ եղած քննարկումներուն միանշանակ արցականք չեն դար, թե արդյոք Հայաստանի տարածքային ամբողջականությունը սելով նկատի ունին նաև այն տարածքները, զորս կրաված են 2021 թվականի մայիս 12-ին յետք, ինչպես նաև Արցախյան առաջին պատերազմին ընթացքին։ Խոսակցության և քաղաքական դիրքորոշումների արձանագրման համատեքստում հնչում է, որ այո, Ադրբեջանը Հայաստանի Հանրապետության նկատմամբ տարածքային պահանջներ չունի։ Բայց երբ խոսակցություն է գնում, օրինակ, դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթացի մասին, ակնհայտ է դառնում, որ Ադրբեջանը պատրաստվում է դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթացների համատեքստում որոշակի խնդիրներ բարձրաձայնել իր ձևակերպմամբ և բնորոշմամբ, ապօրինի ձևով իր ձևակերպմամբ, խնդրում եմ ուշադրություն դարձնել, իբր ապօրինի ձևով Հայաստանի Հանրապետությանը հանձնված որոշ տարածքների վերաբերյալ, և այդ տարածքների անունները նրանք իրենց հրապարակային ելույթներում արձանագրում են, ասում են, խոսում են այդ տարածքների մասին, չնայած մեծ հաշվով պիտի արձանագրենք նաև, որ երբ որ նման բովանդակությամբ հարցազրույցներ կամ հայտարարություններ են հնչում, նրանք երբեմն սկսում են Նռնաձորից, շարունակում են Զանգեզուրով կամ Սյունիքի մարզով և ավարտում են Հայաստանի մայրաքաղաք Երևանը։ Ես ուզում եմ ընդգծել, որ եթե սրանք լինեին պարզապես հարցազրույցներ և հայտարարություններ, կարելի էր դրան նույնիսկ չանդրադառնալ, բայց բոլոր փաստերը, այդ թվում դիվանագիտական փաստերը, այդ թվում բանակցային փաստերը վկայում են, որ սա հետևողական քաղաքականություն է Ադրբեջանի կողմից։ Փաշինյանի խոսքով խաղաղության պայմանագրի հիմքի մեջ պետք է տրվի նաև 2020-ի նոյեմբերինի, 2021-ի հունվար 11-ի և նոյեմբեր 26-ի Երագոմ հայտարարության սկզբունքներու բահբանման անհրաժեշտությունը։ Անոնց մեջ ամրագրված կետերեն մեկնալ դարաձաշրջանային հաղորդակցության ապաշրջափակումն է, զոր ձևափոխելով Ադրբեջանը կփորձե հարաճ տանել Հայաստանի տարածքով միջանցք ունենալու հարցը։ Փաշինյանը դարձյալ հիշեցուց, որ միջանցքային դրամապանություն չկա, ասիգա հաստատած է նաև Երագոմ աշխատ
աշխատանքային խումբի ռուս համանախագահը, շեշտելով, որ բացվող ճանապարհները պետք է կորձեն այն երկրներ ու ինքնիշխանության ներքո, որոնց տարածք են ալկանցնին։ Մեր դիրքորոշումը եղել է և շարունակում է մնալ հետևյալը, որ Հայաստանի Հանրապետության տարածքով մենք չենք պատրաստվում որևէ մեկին միջանցք տրամադրել, բայց մենք ընդունում ենք և նույնիսկ շահագրգռված ենք Հայաստանի Հանրապետության տարածքով նաև ճանապարհների բացմանը և ապաշրջափակմանը այն տրամաբանությամբ, որ այդ ճանապարհներից կարող են օգտվել տարածաշրջանի բոլոր երկրներ, այդ թվում Հայաստանը, այդ թվում Ադրբեջանը, եթե հիշում եք, նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության մեջ հստակ նշված է 9-րդ կետը ըստ էության առաջին նախադասությունը նաև ապաշրջափակման մասին է։ Փաշինյանի քննադատմամբ վերջին շրջանին Ադրբեջանը կփորձե շրջանառութենե հանել եւ արխիվային նշանակություն տալ նոեմբերին նի հայտարարության, մինչդեռ անոր մեջ կան շատ կարևոր արձանագրումներ։ Այդ հայտարարության մեջ կա 3 գումարած 1 կարևոր ինստիտուցիոնալ արձանագրում։ Առաջինը Լեռնային Ղարաբաղ սուբյեկտի արձանագրումն է, այն պայմաններում, երբ Ադրբեջանը ասում է, որ Լեռնային Ղարաբաղ գոյություն չունի, բայց մենք ունենք գործող փաստաթուղթ, որի ներքո դրված է նաև Ադրբեջանի ստորագրությունը, որտեղ արձանագրվում է, որ Ա, կա Լեռնային Ղարաբաղ, այդ Լեռնային Ղարաբաղ միավորը պարփակված է որոշակի գծով, որը փաստաթղթում անվանված է շփման գիծ, կան տեղակայված ռուս խաղապահներ, որոնց ներկայության իմաստը և տրամաբանությունը այդ շփման գծի հետևաբար տարածքի, հետևաբար տարածքում ապրող մարդկանց անվտանգությունը ապահովելն է, և կա Լաչինի միջանցք, որը ապահովում է երթևեկությունը, այսինքն մարդկանց բեռների անարգել երթևեկությունը, հաղորդակցությունը Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի միջև։ Ադրբեջանական հարձակման մյուս պատճառը, ըստ երկրղեկավարին, Հայաստանի Հանրապետության զինված ուժերում մեջ սկսած բարեփոխումներն են։ Անհիշեցուց, որ պատերազմեն ետք Բաքուն մի քանի անգամ հայտարարած էր, որ եթե տեսնե, որ հայկական բանակը զգալի ներուժ կհավաքե, ինչ որ իրենց ձևակերպմամբ կգրնա սպառնալ Ադրբեջանը, պիտի իրականացնե նախահարձակ գործողություններ։ Վարչապետը վերահաստատեց, որ բանակը գարտիականացվի ոչ թե տարածքներ նվաճելու, այլ երկրին ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը պաշտպանելու համար։ Եվ նման սատրանքներուն նպատակն է խոչընդոտել ըսկիզ սպառած գործընթացը։ Պատասխանելով պատգամավոր Սերգեյ Փակրադյանի հարցման, ան նաև նշեց, որ Հայաստանը ունի բոլոր դրամամիջոցային հնարավորությունները անհրաժեշտ պաշտպանական զենք զինամթերք ձեռք բերելու։ Սակայն ռազմամթերքի գնումը միայն դրամական հարց չէ։ Ըստ վարչապետին, անիգա ունի եւս 3 բաղադրիչներ՝ ներառյալ քաղաքական։ Ոչ բոլոր երկրներն են, որ պատրաստ են զենք վաճառել Հայաստանի Հանրապետությանը, բայց կան երկրներ, ովքեր պատրաստ են զենք վաճառել Հայաստանի Հանրապետությանը, բայց կան երկրներ, ովքեր պատրաստ չեն այն փաստին, որ Հայաստանը այն երկրից, որը պատրաստ է իրեն զենք վաճառել, այդ երկրից զենք գնի։ Եվ սա կարա թվա հարց, դե պատրաստ չեն, իրանց գործնա, ուզում են պատրաստ լինեն, ուզում են պատրաստ չլինեն, բայց այս պատրաստ լինել և չլինելը իր հետևից բերում է հետևանքներ, այդ թվում անվտանգային։ Սահմանին վրա լարվածություն ստեղծելով Բաքուն նպատակ ունի նաև գոդրել Հայաստանի տնտեսական գենսունակությունը, ըսավ Փաշինյանը։ Պատճառները շատ են, իսկ արդյոք այս մեկը խաղաղության օրագարկի ցախողում չէ։ Վարչապետը այս հարցը բարձրացուց, նկատել դալով, որ խաղաղությունը գախյալ չէ միայն մեկ միավոր է, անսավ, որ առանց երաշխիքներու խաղաղության պայմանագիրը բարձրապես թուղթ մգրլա։ Այս գործողություններով նաև Ադրբեջանը ուզում է և փաստացի տորբետահարում է խաղության օրակարգը, որովհետև խաղությունը այն միջավայրն է,
որտեղ Հայաստանի Հանրապետությունը կարող է զարգանալ, ընդ որում մեծ տեմպերով զարգանալ, և խաղաղություն այն միջավայրն է, որը կարող է ապահովել Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը։ Մենք պետք է բոլոր հնարավոր միջոցներով պաշտպանենք Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, անկախությունը։ Մենք պետք է բոլոր հնարավոր միջոցներով ձգտենք խաղաղության, փորձելով մոտեցնել պատկերացումները, և մենք պետք է բոլոր հնարավոր միջոցներով հնարավորինս արագ և արդյունավետ բարեփոխենք մեր բանակը, մեր զինված ուժերը Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ապահովելու համար, և իհարկե մեր դաշնակցային հարաբերությունների և անվտանգային մեր հարաբերություններում մեխանիզմների, հարաբերությունների և պարտավորությունների կատարելագործումը չափազանց կարևոր է այս համատեքստում։ Շատ կարևոր է հստակորեն հասկանալ, թե մեր նկատմամբ ով ինչ բարդավորություն ունի և ինչ բարդավորություններ ունենք մենք ուրիշներուն նկատմամբ, ընդգծեց երկրին ղեկավարը։ Հայաստանը արդեն իսկ դիմաց է ՀԱԲԳ-ին, ինչպես նաև Ռուսիո 1997 թվականի բարեկամության փոխօգնության մասին պայմանագրի հիման վրա։ Թիմում ուղարկված է նաև ՄԱԳ-ի անվտանգության խորհուրդ։ Հայաստանի խորհրդարանը հանդես եկավ հայտարարությամբ միջազգային հանրության գոչուղելով խստորեն և հասցեական ընդհատաբարդելու Հայաստանի վրա Ադրբեջանի ցանցազերծած հարձակումը։ Հայտարարության մեջ նշված էր, որ Ադրբեջանի զինուժը տարբեր զինատեսակները ուշքին գրակցած է հայկական թիրքերուն ուղությամբ, հարվածներ հասցելով ինչպես ռազմական, այնպես էլ քաղաքացիական ենթակառուցվածքներուն։ Նախագծի քննարկման ընթացքին ընդդիմություն են ներկային միան Հայաստան խմբակցության պատգամավորներ Սեյրան Օհանյանն ու Արձվիկ Մինասյանը։ Վերջինիս խոսքով իրենք հայտարարության թեմ չեն, սակայն զանգահամարեն ոչ ամփոփչական։ Այս պնդումով մեկնելով անոնք ներկայացուցին իրենց առաջարկները։ Կոմ 65-0 ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է։ Հայաստանի խորհրդարանը հայտարարությամբ միջազգային հանրության գոչուղեց խստորեն և հասցեական դատաբարդելու Հայաստանի վրա Ադրբեջանի ցանցազերծած հարձակումը։ ՄԱԳ-ի գանորդությամբ ամրագրված տարածքային ամբողջականության թեմ և ուժի գիրառման սպառնալիքը արգելելու սկզբունքին գոբդակային խախտումները։ ՄԱԳ-ի անվտանգության խորհրդից ակնկալում ենք ստեղծված իրավիճակի անապահ քննարկում և իրավիճակից բխող գործողությունների իրականացում։ ՀԱԲԳ-ից պահանջում ենք հավաքական անվտանգության պայմանագրով ստանձնած պարտավորություններից բխող անհապաղ միջոցառումների իրականացում ուղղված Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության պահպանմանը։ Դիմում ենք Ռուսաստանի Դաշնությանը շուտապույտ իրագործելու Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև բարեկամության, համագործակցության և փոխադարձ օգնության մասին պայմանագրում ամրագրված պարտավորությունները ի պաշտպանություն Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության։ Հայտարարության մեջ նշված է, որ Ադրբեջանի զինուժը տարբեր զինադեսակները գրակցած է հայկական թիրքերուն ուղությամբ։ Հրետակոծման ենթարկված են Սոտկի, Վարդենիսի, Գորիսի, Կապանի, Արդանիշի և Իշխանասարի ուղությամբ տեղակայված թիրքերը։ Հարվածներ հասցված են ինչպես ռազմական, այնպես էլ քաղաքացիական ենթակառուցվածքներում վրա։ Որոշ ուղություններով ադրբեջանական ստորաբաժանումները ցերնարգած են թիրքային հարաճխաղացման գործողություններ։ Ստեղծված իրավիճակում մեր լիակատար աջակցությունն ենք հայտնում Հայաստանի Հանրապետության զինված ուժերին, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության և ինքնիշխանության պահպանման սուրբ գործում։ Բոլոր քաղաքական ուժերին, մեր բոլոր հայրենակիցներին անկախ քաղաքական դիրքորոշումներից կոչ ենք անում պահպանել հանգստություն և համախմբվել պետականության շուրջ։ Մեր բոլորի հայրենիքը միասնական է և կուր պաշտպանության կարիք։ Նախագծի քննարկման ընդդիմություն են ներկայային միայն Հայաստան խմբակցության պատգամավորներ Սեյրան Օհանյանն ու Արձվիկ Մինասյանը։ Վարդանյանի խոսքով Հայաստան և Բադիվունիմ խմբակցությունները ներկայացուցած են առանձին առաջարկներ։ Միասնական հայտարարության հանդես գալու շուրջ բանակցությունները ոչ մեկ արդյունք տված են։ Ըստ Վարդանյանի Հայաստան խմբակցության առաջարկները չեն վերաբերիր սեպտեմբեր 13-ին ցանցազերծված գործողությանց։ Մեզ համար չափազանց կարևոր էր այսօր դահլիճում ունենալ միասնականություն խորհրդարանական բոլոր խմբակցությունների միջև։ Ցավոք դա չհաջողվեց։ Պարոն Ալիմջանյանի հետ երկարատև քննարկումների ընթացքում հնարավոր չեղավ համաձայնեցնել
այնպիսի փաթեթ առաջարկների, որոնք կընդգրկեին նրանց կողմից ներկայացված առաջարկների մի մասը անընդունելի էր։ Արձվիկ Մինասյանի խոսքով իրենք հայտարարության դեմ չեն, սակայն զայն կհամարեն ոչ ամբողջական։ Անգեմեկնելով ալ ներկայացուցած են իրենց 4 կետերը փաղկացած առաջարկը։ Առաջին, Ադրբեջանը շարունակում է 44 օրյա պատերազմում ուժի կիրառման իր քաղաքականությունը, որի հակահայկական նպատակներն ամրագրված են մեզ համար անընդունելի, թուրք-ադրբեջանական 2021 թվականի հունիսի 15-ի Շուշիի հռչակագրով։ Երկրորդ, արձանագրում ենք Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության և բանակի վերականգնման ոլորտներում լիակատար ձախողումը։ Երրորդ, տեղի ունեցող ռազմական գործողությունները վերջնականապես բացահայտեցին այսպես կոչված խաղաղության դարաշրջանի քաղաքականության սնանկությունը։ Եվ չորրորդ, ազգային ժողովը գտնում է, որ Ադրբեջանի հետ հետագա բանակցությունները կարող են շարունակվել միայն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից ադրբեջանական զորքերի լիակատար դուրսբերման, հայ ռազմագերիների ու այլ ապօրինի պահվող անձանց վերադարձման պարագայում։ Խորհրդարանական ընդդիմությունը չմասնակցեցավ Ադրբեջանի հարձակման վերաբերյալ հայտարարության նախագծի քվեարկության։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության անունով ելույթ ունեցավ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Ինչին եք դուք մասնակցում, ուզում եմ հասկանամ։ Ինչ պետք է լինի, որ այս դահլիճում ձեր օրակարգը սպասարկվի։ Հայաստանը գրավեն վերջնականապես, բոլորս մեռնենք, ինչ պետք է լինի, որ դուք գաք դահլիճ։ Որն է ձեր օրակարգը անվտանգությունից դուրս, ուզում եմ հասկանամ։ Կամ դուք խեք եկել, ուզում եմ դա հասկանամ։ Անկեղծ ինչ եք անում դուք հիմա երկուսով ստեղ։ Եկաք ասեցի ժամանակ է, պետք ասենք մի ժամ, ասենք երկու ժամ, երեք ժամ, տվեցին, գնացիք, այս թուղթը բերեցիք, ասում եք, Ադրբեջանի մասին հայտարարություն ենք ընդունում, երրորդ կետով ներքաղաքական հարց եք լուծում, այսպես կոչված խաղաղության դարաշրջանի քաղաքականության սնանկությունը, ո՞ւմ է դա հետաքրքիր։ Հիմա մենք դրա մասին ենք խոսում, ձեր սնանկության մասին 30 տասնամյակ կարելի է խոսալ։ Չորրորդ կետով էլ ասում եք բանակցություններից դուրս գանք Ադրբեջանի հետ։ Լուրջ, դուրս գանք, լուրջ, բայց ի՞նչ անենք դուրս գանք։ Էլ երկու հոգով գնալու եք սահման պահեք։ Էդի մեկնամանություն չի, հայատար գրած է։ Ուզեմ հասկանամ, վարչապետը եկել ասում է, եկեք հարց տվեք, եկել է ներկայացնում է, 49 զոհ ունենք, այսքան վիրավոր ունենք, մենք մեր օրակարգ ունենք, մի եկեք էլի դահլիճ։ Անկեղծ խնդրում եմ ձեզ։ Սիմոնյանը ափսոսանք հայտնեց, որ նույնիսկ այս իրավիճակի մեջ ընդդիմությունը իր խոսքով չգրծավ սպասարգել Հայաստանի շահերը։ Սեպտեմբերի 14-ին ժամը 20:00-ին սկսյալ փոլոր ուղություններով գրակը քրեթե թաթրեցավ եւ էական միջադեպներ չարցանակրվեցան։ Լուրերուն հետ հերացանային զրույցին ընթացքին իրադրությունը ներկայացուցին Սյունիքի փոխմարզբետն ու Վարդենիսի խոշորացված համայնքի ղեկավարը։ Փոխմարզբետին հավաստմամբ Սյունիքի որևէ բնակավայր չի անցած հակարագորդին վերահսկողության տակ։ Սեպտեմբեր 14-ի երեկոյան հաստատված հրաթաթարենի երկ Սյունիքի մեջ գրակոցներ չեն լսված։ Լուրերուն հետ հերացայնային զրույցին ընթացքին իրացությունը ներկայացուց փոխմարզպետ Նարեե Ղազարյանը։ Կառավարության հանդարտեր, մինչև այս պահը հանդարտ է։ Մարզպետը ներկապահին գտնվում է այս առաջնագծում, ներքին խմբի տարածքում, վեց ճյուղերի տարածաշրջանում։ Անձամբ համակարգում որոշակի գործողություններ։ Փոխմարզպետի հավաստմամբ Սյունիքի մեջ որևէ բնակավայր հակարագորդին վերահսկողության տակ չի անցած, աննման օրինակ լուրերը ապադեղեկատվություն որակեց, սակայն տեղեկացուց, որ ունինք թիրքային գորուստ։ Ունենք որոշակի փոփոխություններ սահմանի հետ հանդիպող սահմանագծով, բայց այն տեղեկատվությունը, որ ներխուժել են ճյուղ բնակավայր, դա չի համապատասխանում իրականությանը։ Ճյուղը դեռ մեր հսկողության տակ է և այս էլ կլինի։ Ներքին հանդի կանանք եւ երեխաները դարհանված են։ Կապանի տարածաշրջանի հանդ դա շուշտեր սկահով, այս տարածաշրջանի ջուղերի խոշտի բնակի տարհանված հանդ, ջուղացրել եւ տրամադրվել է զենքեր։ Այս օրերուն թշնամին հրետագոծած է Կապանի եւ Գորիսի դարբեր բնակավայրեր թիրախավորելով բնակչությունն ու ենթակառուցվածքները։ Բնակավայրեր ունենք այո Գորիսի տարածաշրջանի որոշ բնակավայրերում, Սիսիանի տարածաշրջանի որոշ բնակավայրերում, ինչպես նաև ունենք քաղաքացիական ծող, երևի գիտեք արդեն, ունենք երկու վիրավոր քաղաքացիական, որոնք այս պահին հիվանդանացում են բրիքների հսկողության տակ։ Քաղաքացիական զոհը Նորավանի 29 ամյա բնակիչ էր, 4 երեխաներու հայր, Քեղարքունիքի մեջ բարեփախտաբար զոհեր չունինք։
3 գրավորներ կային այն սկզբից։ Էլ ուրիշ չունենք, բայց այս պահին ճշտվում է։ Վնասված են հակառակորդի ընդիրախավորած գութ, սոտք, նորափակ, ազատ բնակավայրերը։ Գյուղեր կան շատատուժեղ գյուղ կա, մասնակի տարբեր գյուղերում տարբեր բնույթակրում։ Համայնքի ղեկավարին խոսքով իրավիճակը բնակավայրի մեջ այժմ հանդարտ է։ Շատ հանգիստ է, շատ նորմալ է խախանդա։ Մարտինեսը իր 34 բնակավայրը։ Երեկոյան 8-ից հետո մինչև 6-ը ոչ մի կրակում չկան, բոլոր տեղերում հանգիստ է։ Ասկային ժողով կառավարություն հարց ու պատասխանին ընթացքին գլխավոր հարցերն էին, թե ինչու Ադրբեջանը թիմեց հարցակման, ինչպես Զավթիչին հետ շարունակել խաղաղության բանակցությունները եւ ինչպես հակասել Բաքվի արավելապաշտական նախորժագին։ Նիկոլ Փաշինյանը հստակորեն ցևագերպեց Հայաստանի իշխանության քաղաքական նպատակը։ Զավթիչը պետք է դուրս գա Հայաստանի Հանրապետությունեն, Հայաստանի դարածքով միջանցք պիտի չդա, ասի Գաշեշտրովաձեն նաեւ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ, ուր ոչ ոք կգրնա գտնել միջանցք Եվ ըստ Փաշինյանի ի գործ պիտի թերվին քաղաքական և թիվանագիտական բոլոր միջոցները Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը վերականգնելու համար։ Սեպտեմբեր 14-ի դրությամբ զոհերուն ճշգրտված թիվը 105 էր։ Խորհրդարան են ներս հայտնեց վարչապետը։ Ան ըսավ, որ գլուխը կխոնարհե նահատակներուն առջև և շնորհակալություն կհայտնե սահմանին վրա գրվողներուն։ Մեր զինվորները, մեր կամավորականները առյուծի նման կռիվ են տալիս։ Եվ ուզում եմ Հայաստանի Հանրապետության և ժողովրդի անունից երախտագիտության, շնորհակալության և գնահատանքի խոսք ասել բոլոր այն մարդկանց, ովքեր զենքը ձեռքին պաշտպանում են իրենց հայրենիքի ինքնիշխանությունը, անկախությունը, տարածքային ամբողջականությունը։ Եվ փառք բոլոր ընկած հերոսներին։ Փաշինյանը մանրամասնեց, որ սահմանին վրա ընթացող մարդերուն հետևանքով ադրբեջանական ուժերը հարաճխաղացում ունեցած են սեպտեմբեր 14-ի դրությամբ և կրաված են 10 քառակուսի կիլոմետր տարածք։ Մեր երկրի տարածքային ամբողջականությունը վերականգնելու և հակառակորդը դուրս բերելու համար Երևանը դիմաց էր ՀԱՊԿ-ի աջակցության ներառյալ ռազմական։ ՀԱՊԿ խորհրդի արդահերտ նիստին վարչապետ ինքնահատմամբ անգեղծ ու բաց քննարկում տեղի ունեցած է։ Այդ փուլին համար գայացված էր իրավիճակի քննահատման առումով անհրաժեշտ նվազագույն որոշումները, ըսավ Փաշինյանը։ Մենք ՀԱՊԿ-ին դիմել ենք հավաքական անվտանգության պայմանագրի 4-րդ հոդվածի հիման վրա, երբ որ ասվում է, որ անդամ երկրներից մեկի նկատմամբ ագրեսիան համարվում է ագրեսիա մյուս երկրների նկատմամբ։ 3 նիստ է տեղի ունեցել և իմ գնահատմամբ, որպես նաև կազմակերպությունում նախագահող եմ ես սա ասում, ընթացք է տրվել մի գործընթացի, որը պիտի իր կոնկրետ լուծումները ունենա։ Նիստի ընթացքում մեր գործընկերների կողմից հնչել են հստակ գնահատականներ, որ Ադրբեջանը զինված ուժերը ներխուժել են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք։ Եթե այդ ֆորմատում այդպիսի նախադասություններ հնչում են, այդ նախադասությունները չպիտի մնան անհետևանք։ Եվ հիմա գործարկվել է ընթացակարգ, որը և մենք ամեն ինչ անելու ենք, որ այդ ընթացակարգը իր տրամաբանական արդյունքին հասնի։ Ռազմական միջամտությունը Հայաստանը չի դիտարկեր որպես միակ հավանական դարբերակ, ըսավ Փաշինյանը։ Գան քաղաքական, դիվանագիտական ազդեցության այլ գործիքներ, բայց ըստ երկրի ղեկավարին քաղաքական նպատակը հստակ է։ Հարցագողը պետք է դուրս գա Հայաստանի ինքնիշխան տարածքեն ներառյալ դեր 2021-ի մայիս 12-ին յետք Սոտք Խոզնավար հատվածի մեջ գրաված 40 քառակուսի կիլոմետրն։ Ինչպես պայմանավորված էին նիստին ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասի ղեկավարությամբ դիտորդական առաքելություն մի ուղարկե սահման։ Խումբը թեև գուկա իրավիճակը վերլուծելու և առաջարկներ մշակելու համար Փաշինյանի խոսքով քննարկված է նաև Տերանցիալ Լարվնե Պաշտոնական Երևանի գողմե հնչող առաջարկը, զորքերու հայելային յետքաշում և սահմանի միջազգային մշտատի դարկման իրականացում։ 3 հավաքական անվտանգության պայմանագրի խորհրդի հավաքական անվտանգության խորհրդի նիստում նաև նման առաջարկություն է հնչել՝ դիտարկել դելիմիտացիա և դեմարկացիայի ընթացքում Հայաստանի և Ադրբեջանի միջև միջազգային մոնիտորինգ ստեղծելու հարցը հրադադարի ռեժիմի պահպանման նկատմամբ հսկողություն իրականացնելու նպատակով
Եվ կարծում եմ, որ սա առաջիկայում պետք է լինի մեր գործնական իրագործման խնդիրներից մեկը, եւ մենք օգտագործելու ենք բոլոր քաղաքական դիվանագիտական միջոցները Հայաստանի տարածքային ամբողջականությունը վերականգնելու եւ ագրեսոր Ադրբեջանի զինված ուժերը Հայաստանի տարածքից դուրս բերելու համար։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև գա սահման, անիգա ճանաչված է, վավերացված երկու երկրներուն գողմե, շեշտեց վարչապետը։ Անսավ, որ պատրաստ է երթալու համացայնության եւ սկսելու խաղաղության պայմանագրի բանակցությունները, եթե Ադրբեջանը ճանչնա Հայաստանի տարածքային ամբողջականությունը, որ Հայաստանի խորհրդային ընկերվարական հանրապետության նույն սահմանն է։ Օրինակ այն տարածքները, որտեղ ներխուժել եք դուք, շորժա, վերին շորժա եւ այլն, դա ո՞ն տարածքային ամբողջականության մեջ է։ Եթե Ադրբեջանն ասում է, որ դա իր տարածքն է, ուրեմն մենք իր տարածքային ամբողջականությունը չենք ճանաչում, որովհետև դա մեր տարածքն է։ Դա վիճելի տարածք չի։ Եթե Ադրբեջանը պիտի առաջնորդվի այն հոխորտալից սկզբունքով, որ իմ սահմանը ընդեղա, որտեղ ես կանգնեմ, մենք ուրեմն Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը չենք ճանաչում։ Եթե իրանք դուրս կգան, կկանգնեն սովետական միության սահմանի վրա, որ լեգիտիմ սահմանը, մենք իր տարածքային ամբողջականությունը կճանաչենք։ Ոչ, չենք ճանաչի։ Եվ կապ չունի ռազմական բալանսը ստեղ, ով ինչքան զենք ունի, ով ինչքան դաշնակից ունի, ում դաշնակիցն է լավ, ում դաշնակիցն է վատը, սա քաղաքական դիրքորոշում է։ Եվ այս քաղաքական դիրքորոշումը չի փոխվելու։ Փաշինյանը դարձյալ շեշտեց, որ սահմանազատման ու սահմանակազմման բանակցությունները պետք է ընդանան իրավական հիմք ունեցող քարտեզներով վրա։ Ան վերահաստատեց, որ Հայաստանը իր տարածքով միջանցք պիտի չդա։ Ըստ անոր չկա նաև երգիրմը, որ արգա քննարկումներուն խոսի միջանցքի մասին։ Այդ փարը չկա նաև նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետի մեջ եւ անոր հաջորդած հունվար 11-ի փաստաթուղթի մեջ։ Մենք առաջարկությունների նոր փաթեթ ենք տվել, ներկայացրել Երակոմ հայտարարությամբ, Երակոմ աշխատանքային խմբի ֆորմատով Ադրբեջանի, եւ այդ առաջարկությունը նաեւ ես արձերն Բրյուսելում փոխանցել եմ Ադրբեջանի նախագահին, եւ որ պահին իրենք այդ առաջարկությունը ընդունեն, մենք պատրաստ ենք անմիջապես հասնել դրա իրագործմանը։ Ինչի մասին է այդ առաջարկությունը, մեր բոլոր հրապարակային հայտարարությունների մասին, որ մենք պատրաստ ենք ճանապարհներ բացել եւ տալ եւ ստանալ։ Ադրբեջանական այս վերջին հարցակման պատճառնալ ըստ վարչապետին պատերազմի արդյունքներ են անոնց չփավարարված լալն է։ Անսավ, որ 44 օրյա պատերազմի ավարտին հաջորդ օրեն Բաքուն կբայկարի նոյեմբերին Երագոմ հայտարարության 3 թրույթներուն դեմ։ Առաջինը, որ կա Լեռնային Ղարաբաղ, երկրորդը, որ Լեռնային Ղարաբաղը ունի շփման գիծ, որի պաշտպանությունը եւ անվտանգությունը երաշխավորում է Ռուսաստանի Դաշնությունը, եւ Ռուսաստանի Դաշնությունը Լեռնային Ղարաբաղի եւ պաշտպանության գծի այդ թվում Լաչինի միջանցքի անվտանգության երաշխավորն է, եւ Լաչինի միջանցքը ստեղծվել է Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի միջև կապ ապահովելու համար։ Այս երեք դրույթները ունեն անկյունաքարային նշանակություն, եւ փաստն այն է, որ Ադրբեջանը պայքարում է այս երեք դրույթների դեմ։ Ստեղծված իրավիճակին ներքո աշխարհակաղակական պատճառներ ալ դեսնելու մասին Շիրակ Թորոսյանի հարցման պատասխանելով վարչապետը նկատել դվավ, որ արևմուտքի հետ շփումներուն ընթացքին Ադրբեջանը Հայաստանը ներգայացնե որպես ռուսամետ պետությունը եւ կփորձե հարաճ մղել Հայաստանի մեջ ռուսյոթեմ երկրորդ ճակատ բանալու խաղապարը։ Մինչդեռ ռուսական կողմին հետ խոսակցություններուն ընթացքին Բաքուն փորձ կկատարե Հայաստանը ներգայացնելու որպես խիստ արևմտամետ քաղաքականություն վարող երկիրը։ Այն որ Հայաստանը շատ սերտ հարաբերություններ ունի Ռուսաստանի հետ, ռազմաքաղաքական, դա փաստ է, դա չի կարելի հերքել։ Այն, որ Հայաստանը ինտենսիվ շփումներ ունի արևմտյան երկրների հետ, Եվրամիության հետ մենք շատ սերտ համագործակցում ենք, Միացյալ Նահանգների հետ ռազմավարական երկխոսություն ունենք, դա էլ է փաստ։ Բայց այն համատեքստը, որը փորձում է ներկայացնել Ադրբեջանը, բացարձակապես կապ չունի իրականության հետ, որտեղ Հայաստանը անկախ պետություն է։ Հակառակ անոր, որ սահմանին վրա իրավիճակը բարբերաբար զայրահեղ գլարվի, վարչապետին կարծիքով այս պահուն չկա ռազմական դրություն հայտարարելու անհրաժեշտությունը։
այդ որոշումը չենք կայացրել, այդ նշանակում է, գտնում ենք, որ նման որոշման անհրաժեշտություն չկա, ոչ թե այն պատճառով, որ ագրեսիա չկա, այլ որովհետև դա շատ լուրջ որոշում է, որը ունի մի շարք մեխանիզմներ, որոնք միայն ռազմական բնույթի չեն։ Հարցը բնականաբար օրակարգում է, եւ իրադրությունը օրվա մեջ մի քանի անգամ գնահատվում է, մի քանի անգամ։ Գնալ նման որոշման, թե չգնալ, եւ ըստ այդմ կայացվում է որոշում, այս պայմաններությամբ նման որոշում չի կայացվել, ինչը չի նշանակում, որ որևէ հաջորդ պահին այդ որոշումը չի կայացվի, կախված իրավիճակի կոնկրետ գնահատականից։ Ալեն Սիմոնյանի հարցման պատասխանելով ալ պաշտպանության նախարարը վստահեցուց, որ բանակը այս փուլին անձնագազմը ապահովելու խնդիր չունի։ Սուրեն Բաբիկյանը քաղաքացիներուն հորդորեց չզբաղել ինքնագործունեությամբ։ Զրահապաչկոններ, վրաններ, սնունդ, հագուստ ըստ նախարարին անհրաժեշտ բոլոր բարակաները ցերկ կբերի այդ հերադեշչությունը։ Իսկ համագործակցիլ ցանկացող քաղաքացիները գրնան գաբի մեջ մտնել նախարարության խոսնակին հետ։ Հայաստան և բադի ունիմ խմբակցությունները ազգային ժողովին թիմած տեղի ունեցած ցույցին ընթացքին հայտարարեցին, որ գնահատեցնեն վարչապետ Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթացը։ Ազգային ժողովի շենքին թիմած հավաքվածներեն 5165 շարժման առաջնորդ Քարին Դոնոյանը հնչեցուց այդ պահանջը։ Փողոքի ցույցը սկսավ վարչապետին ձանր որոշումներ դալու պատրաստակամության մասին հայտարարություն են ելք։ Վարչապետի պաշտոնանգության համար ընդդիմության հաշվարկով կբաքսի 18 ցայն։ Հայաստան խմբակցությունը պատգամավոր Իշխան Սաղաթելյանը Բաղրամյան բողոդային վրա հավաքված ցուցարարներ են պահանջեց ուղղվել թեպի կառավարվող ուժի պատգամավորներուն դուները եւ զանոնք ֆերմանի ենթարկել։ Սեպտեմբեր 14-ի երեգոյան Բաղրամյան բողոդային վրա հավաքվածներուն ներկայությամբ ընդդիմությունը հայտարարեց, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթաց նախաձեռնած են։ Ազգային ժողովի շենքին դիմաց հավաքվածներեն 5165 շարժման առաջնորդ Գարին Դոնոյանը հնչեցուց այդ պահանջը։ ՀՊ-ի պատգամավորները պետք է իմանան, որ այս ժողովուրդը ստեղ չի գնալու, եթե չեն լիետի։ Բողոքի ցույցը սկսավ վարչապետի ձանր որոշում ներկայացնելու պատրաստակամության հայտարարութենեն ետք։ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնեն ասաց, որ գցանգար ըստորակրել փաստաթուղթը, որ չխախտելով Հայաստանի տարածքային ամբողջականությունը, դևական խաղաղություն ապահովեր Հայաստանի համար, նույնիսկ եթե անգեյ հետ կստիպված լար հրաժարական դալու։ Հայտարարությունը խեղաթյուրված մեկնաբանվեցավ դարբեր շրջանակներու կողմէ եւ հանրապետության հրապարակին վրա ու ազգային ժողովին դիմաց բողոքի ցույցեր դեղի ունեցան։ Հայաստան խմբակցության պատգամավոր որ Իշխան Սաղաթելյանը Բաղրամյանի վրա հավաքված ցուցարարներեն պահանջեց երթալ կառավարող ուժի պատգամավորներուն դուները եւ զանոնք ֆերմանի ընդարգել։ Գործընթացը հաջողության հասնելու համար պետք է ուղղորդել դեպի քաղաքացիական պայմանագրի պատգամավորներ, ստիպել պարտադրել ստանալ եւս 18 հոգու ստորագրություն, որպիսի հաստենք պաշտոնանկության գործընթացը։ Այնուհետև ընդդիմադիր պատգամավորները մտան ազգային ժողովի շենք, իսկ Գարին Դոնոյանը հրապարակեց իշխող ուժի պատգամավորներուն բնակության հասցեները։ Հավաքվածներում մեջ կար դարացայնություն, ստորակրություններու եւ վարչապետի տեխնազուի ընդրության հարցով։ Իրենք ասում են, մենք ստեղ ենք, գնացեք բերեք 18-ը պատգամավոր։ Պատգամավոր բերելու հարցում իրենք ունեն 20 անգամ ավելի մեծ լիազորություն հնարավորություն կան այստեղ կանգնած յուրաքանչյուր մեկը։ Ակնկալեմ, որ հիմա այս ժամին 18 ԿՊ-ի պատգամավոր գալու է ազգային ժողով եւ որոշում կայացնի, ոչ մի երեխա դրան չի հավատ։ Ցույցի մասնակիցներ են Էդգար Ղազարյանը, նաեւ նկատել դվավ, որ նույն խմբակցության պատգամավորներուն հայտնած դեղեցությունները դարբեր են։ Սեյրան Օհանյանը հայտարարեց, որ կա 35 պատգամավորի ստորագրություն, բայց մյուս պատգամավորը, կարծեմ Իշխանը Սաղաթելյան, հայտարարեց, որ պատրաստ են ստորագրել 35 հոգի։ Այսինքն, եթե եւ կա, եւ պատրաստ են, ես հասկացա, որ չկա, բայց պատրաստ են։ Հիմա ինչի իրանք դա չեն ստորագրում, որովհետեւ որպեսի վարչապետին անվստահություն հայտնել,
սահմանադրության պահանջն է, որպեսզի իրեն առաջադրեն նոր վարչապետի թեկնածու։ Իրենք այդ թեկնածու չունեն, բայց պատգամավորները իրենք են պարտավոր և միայն իրենք են կարող առաջադրել վարչապետի թեկնածու։ Որոշ ժամանակ հետ Արամ Վարդևանյանը հարտագեն հայտարարեց, որ ունին 35 ըստորակություն, ապա ընթերցեց անոնց անունները։ Ըստորակրողները ընտիմադիր խմբակցություններում պատգամավորներն էին, 29-ը Հայաստան են, 6-ը Բադիվունիմ են։ Ըստ Վարդևանյանի, իրենց 18 ըստորակրություն ևս անհրաժեշտ է պաշտոնագություն իրականացնելու համար։ Սահմանադրության 115-րդ հոդվածով սահմանված է, թե որ բարակային ազգային ժողովը գրնա երկրի վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացը սկսիլ։ Անոր համար անհրաժեշտ է պատգամավորել որի ցայներուն 1/3-ը, այսինքն 36 պատգամավորի ստորակրություն։ Մինչդեռ ընտիմությունը այդ պահուն ուներ 35 ցայն։ Անգեզած սահմանադրությամբ ամրագրված է, որ գործընթացը կարելի է սկսել միայն այն բարակային, երբ նոր վարչապետի թեկնածումը ըլլա։ Որևէ անուն մինչ այդ պահը չէր հրապարակված։ Ազգային ժողովի թեր ոչ մեկ պատգամավորը ստորակրած է Նիկոլ Փաշինյանին վարչապետի պաշտոնեն անվստահություն հայտնելու գործընթացը սկսելու նախաձեռնության համար։ Քանզի ադոր սահմանադրական պահանջն է միաժամանակ վարչապետի նոր թեկնածու առաջացրել։ Ազգային ժողովի մուտքին դիմաց հանրահավաքին ընթացքին ընթերցվեցան Հայաստան և Բադիվունիմ խմբակցության բոլոր պատգամավորներուն անունները, որոնք ըստորակրած էին անհասկանալի փոխանցագությամբ փաստաթուղթը։ Հայաստան խմբակցության պատգամավոր Քեղան Մանուկյանը խորհրդարանեն ներսնշեց, որ պատգամավորները ըստորակրած են ձևաթուղթին տակ։ Ամբողջական ձևաթուղթը կլինի, երբ որ այդ 35-ին ավելանան նաև 18։ Դարձյալ սահմանադրությամբ անհրաժեշտ ըստորակրությունները հավաքել է և պաշտոնագության գործընթացը սկսել է հետք, հաջորդ քայլը ազգային ժողովներս քվեարկությունն է։ Վարչապետը կարելի է հերացնել, եթե այդ որոշման օգտին քվեարկե պատգամավորներուն մեծամասնությունը։ 107 պատգամավոր ունեցող 8-րդ գումարման ազգային ժողովի բարակային պետք է ապահովել 54 ցայն։ Հետևաբար արգա 35 ենզատ ընտիմության ոչ թե 18-ը, այլ 19 ցայն է անհրաժեշտ։ Արդյոք ընտիմությունը քաղաքացիական պայմանագրի պատգամավորներուն հետ բանակցություն ներգվարե զանոնք գործընթացին մասնակից դարձնելու հարցման Քեղան Մանուկյանը պատասխանեց։ Շնորհակալ եմ։ Եկեք չշտապենք սելով։ Պաշտոնական Երևանի թիմումին համացայն ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդներն է տեղի ունեցավ Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ Ադրբեջանի սանցազերծած հարձակման հարցով քննարկումը, որ նախաձեռնած անվտանգության խորհրդի մշտական անդամ Ֆրանսիան։ Քննարկման ընթացքում ելույթներ ունեցան անվտանգության խորհրդի մշտական և ժամանակավոր անդամ երկիրներու Հայաստանի և Ադրբեջանի ներկայացուցիչները։ Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչ Մհեր Մարկարյանը նշեց, որ Ադրբեջանի հարձակումը իրականացած է ընթացող բանակցության ներու լույսին ներքո և Եջիկուս տարածաշրջանին ներս խաղաղություն հաստատելու նպատակով տարբեր ձևաչափերով գործադրվող չանքերուն։ The perpetrator does indeed have a name. Հանցակործը ունի անուն՝ Ադրբեջան, Հայաստանի արևելյան դրածին, որ մի քանի անգամ ավելի մեծ է տարածքով, բնակչությամբ եւ բաշարներով, եւ որուն թշնամական վարկակցին ռետորապանության եւ անվերահսկելիու անհամաչափ բռնությունը կարելի է համարել բռնության ամենենվտանգավոր օրինակը։ Ամ բոլորովին գանդես է միջազգային իրավունքի որևէ թրույթ ու չափանիշ եւ գբացահայտե տարածաշրջանեն ներս բادرազմներ, ավերածություններ եւ անգայունություն հրահարելու հստակ մտադրությունը։ Մենք կստանանք հաղորդումներ, որոնց համար ցային փխրուն հրաթաթարը վտանգի դագ է։ Կան հավաստիաբացույցներ, որ Ադրբեջանը կնախապատրաստվի նոր հարձակման ներառյալ Նախիջևանի կողմը, որբեսի հասնի իր նպատակին եւ արդադարացքային միջանցքվանա Հայաստանի տարածքով։ Ադրբեջանի ներգայացուցիչը այստեղ է եւ գրնա հիմնավոր ներգայացնել իրենց երկրի քիշադիշ պահվածքին վերաբերյալ։ Չսխալիք չգա ոչ մեկ հիմնավորում, ամենայն թեպս միջազգային իրավունքին համաձայն։ Ֆրանսան իր կորձընկերներուն հետ կփորձե խրախուսել հրաթաթարի պահպանումը։ Նախագահ Մակրոնը խոսած է վարչապետ Փաշինյանի եւ նախակահ Ալիևի հետ։ Արդակին գործոց նախարարը իր ղարքին զրույցներ ունեցած է իր հայ եւ ադրբեջանցի գործընկերներուն հետ։ Հղված է 3 հիմնական ուղերձ։ Առաջին 2020 թվականի նոեմբերին ըստորակրված Երագոմ հայտարարության թրույթները պետք է պահպանվին։ Ադիգա անշեղ առաջնահերթություն է։ Մենք կոչ կուղենք Ադրբեջանին իր զորքերը յետ քաշելու թեպի ելման դիրքեր։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատումը պետք է դեղի ունենա բացառապես սպանակցության ճանապարհով։ Երկրորդ՝ հաշվի առնելով ադրբեջանական ուժերուն հարաճխաղացումը, սահմանի որոշ հատվածներում վրա պետք է պահպանվի Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Երրորդ՝ գողմերը պետք է աշխուժացնեն քննարկումները լուծելու համար մնացյալ հարցերը։ Գողմերուն գոչ կուղենք հարաջ ընդանալ հատկապես սահմանազատման եւ սահմանակցման հարցերուն շուրջ, ինչպես նաեւ նոր միջաթեբեր թույլ չդալու ուղությամբ, մասնավորապես ուժերու յետ քաշման միջոցով։
We are deeply troubled over the outbreak of violence. Խորաբես անհանգստացած ենք Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին վրա դեղի ունեցած բռնություններով ներառյալ Հայաստանի տարածքներ ներս քաղաքացիական ենթագառուցվածքներով քնթակոծություններուն մասին դեղեցություններով։ Միացյալ Նահանգները ներգրավված եղած է Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարության հետ երկխոսության մեջ եւ մենք արդահայտած ենք մեր խոր մտահոգությունը սահմանին վրա դիրող իրավիճակի վերաբերյալ։ Մեզի մասնավորաբար կանհանգստացան են Հայաստանի տարածքներ ներս դուժած քաղաքացիական անցած մասին դեղեցություն։ Բոլոր կողմերը պետք է խստորեն հետևին միջազգային մարդասիրական իրավունքով իրենց ստանցած պարտավորությանց։ Գադարման ներառյալ խաղաղ բնակչությունը պաշտպանելուն վերաբերող դրույթները։ Ամերիկայի Միացյալ Նահանգները հաստատագամե մեկ հարցով. հագամարդությունը չի գտնարունենալ զինյալ լուծում։ Երկու կողմերուն կհորդորենք վերականգնելու դիվանագիտական եւ ռազմական ուղիներով հաղորդակցության խողովակները եւ վերադառնալու դիվանագիտական կորձընթացին։ Անհրաժեշտ է հասնել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև մնացյալ բոլոր հարցերու փառակցված եւ համագողմանի լուծման։ Ագնհայտ է, որ մենք երկու երկրներու հաշտեցման դժվար ճանապարհի դերսկիզբն ենք։ Համոզված ենք, որ Ռուսիա, Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարներու երագոմ հայդարարությանց դրույթներու լիարժեք կատարումը կմնա Բաքվի եւ Երևանի միջև հարաբերության զարգավորման հիմքը։ Բոլոր երեք փաստաթուղթերը բարդ են, անկակտելի օրենքապված են եւ անոնց դրույթները կփխին մեկը մյուսեն։ Անոնց իրականացումը պայմաններ պիտի ապահովե հարավային Կովկասի մեջ գայուն խաղաղության ձևավորման համար, որ կփխի ոչ միայն տարածաշրջանի պետությանց, այլ նաեւ անոր բոլոր դրացիներուն շահերեն։ Ռուսիան հաստատագամ է Բաքվին եւ Երևանին դրամատրելու որևէ անհրաժեշտ օգնություն, համացայնությունները երկու կողմերուն համար ընդունելի ցևերով եւ ծավալներով ցանկի գոչելու համար։ Գայուն արդյունքներու հասնելը ժամանակ եւ զգալի չանկեր կբահանչի, ինչպես Բաքվի, այնպես էլ Երևանի կողմը, ինչպես նաեւ միջազգային հանրության միասնություն։ Աշխարհակաղակական մրցակցությունը եւ զրոյական գումարներով խաղերը միայն կգնան վնասել գործընթացը, բայց այսօր գլխավորը փախումները թատրեցնելն ու հրաթաթարի համացայնություններու իրականացումն է։ Գործադիր իշխանությունը աշխատվան իստը սկսավ մեկ վարկյան լրության փարկելով Ադրբեջանի սանցազերծած վերջին հարցակման հետևանքով զոհվածներուն հիշադակը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ կան բազմաթիվ վիրավորներ։ Պաշտպանության նախարարը ներկայացուց հայ-ադրբեջանական սահմանին ներկա իրավիճակը, իսկ արդակին գործոց նախարարը ներկայացուց ՄԱԳ-ի անվտանգության խորհրդեն ներս Հայաստանի թիմումի հիման վրա դեղի ունեցած քննարկումը։ Առաջարկում եմ 1 րոպե լրությամբ հարգել բոլոր զոհերի հիշատակ։ Հայաստանի թեմ Ադրբեջանի սանցազերծած ռազմական վերջին հարձակման հետևանքով հայկական կողմը սեպտեմբեր 16-ին ժամը 11-ի դվյալով ունի 135 զոհ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ կան բազմաթիվ վիրավորներ։ Պաշտպանության նախարարը ներկայացուց հայ-ադրբեջանական սահմանին իրավիճակը։ 3 գիշերվա ընթացքում հրադադարի ռեժիմը պահպանվել է ստեյության եւ կարող եմ նշել, զինված ուժերը շարունակում են կատարել իրենց արջև դրած խնդիրը։ Պաշտոնական Երևանի դիրքորոշումը հստակ է ու աներկբա։ Ներխուժած ադրբեջանական ստորաբաժանումները պետք է դուրս գան Հայաստանի ինքնիշխան տարածքեն։ Խոսքը ոչ միայն վերջին իրադարձությանց, այլ նաև 2021-ի մայիս 12-ին Խոզնավարի հատված ներխուժման մասին է։ Երևանը այս մոտեցումը արձանագրած է ՄԱԳ-ի անվտանգության խորհրդի նիստին, որուն ընթացքին փաստաթուղթ չէ ընդունված, սակայն ըստ արդակին գործոց նախարարին երկրներու ջնշող մեծամասնությունը ընդգծած է ուժի գիրառման թույլատրելիությունը, Հայաստանի ինքնիշխան տարածքի անձեռն մխելիությունը եւ կորձածած է զավթողականություն եզրույթը։ Շատ հստակ ընկալում կա, որ սա ագրեսիա է, ներխուժում է Հայաստանի տարածք, որ թիրախավորվել են քաղաքացիական ենթակառուցվածքներ, որ ներխուժողը պետք է վերադառնա ելման դիրքեր։ Բազմաթիվ երկրներ քննարկումներում խոսել են նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի մասին եւ ըստ էության չափազանցրած չեմ լինի, եթե ասեմ, որ Ադրբեջանի ղեկավարության թեզը, որը նրանք փորձում են շրջանառել մեկ տարի եւ ավել, որ այլ ևս Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիր չկա եւ Լեռնային Ղարաբաղ չկա, երեք իր համարժեք հակառակ արձագանքը ստացավ միջազգային հանրության կողմից։ Արարատ Միրզոյանը ընդգծեց, որ այս է հարցերուն շուրջ միջազգային հանրության դիրքորոշումը, անշեշտեց, որ պիտի շարունակեն այդ ուղղությամբ աշխատանքը։ Իհարկե գնահատանքի խոսքեր ասել այն երկրների մասին, ովքեր համարձակորեն դադարել են այլևս հավասարության նշան դնել ագրեսորի եւ ագրեսիայի թիրախի միջև, բայց նաեւ պետք է խոստովանեմ, որ առանձին երկրների կամ երկրի դեպքում ունենք մի փոքր ավելի ակնկալիքներ եւ գաղտնիք չի, որ որոշ դեպքերում այդ ակնկալիքները ոչ անկան արդարացան։
Վարչապետը իրավաբահ համագարկի Բաշտոնը նորը ստանցած գլխավորտադախազ Աննա Վարդավեդյանի ուշադրությունը հրավիրեց ադրբեջանական զինուժի իրականացուցած բադերազմական հանցագործության վրա։ Աննա եւ շեշտեց, որ Հայաստանի զինուժի կորձունեությունը խաթարող որևէ փորձ պետք է գանխվի ամենագոշտ եղանակներով։ Որևէ անձի, որևէ կարգավիճակ թույլ չի տալիս օրենքից դուրս գործողություններ անել եւ որտեղ որևէ մեկը ելի եմ ասում անկախ էմոցիոնալ վիճակից օրենքի գիծը անցնում է, պետք է իրավապահ համակարգի հակազդեցությունը շատ կոնկրետ, արագ եւ ամենակոշտ ձևերով զգա, որովհետեւ սա եկեք արձանագրենք, որ սա պետական անվտանգության հարց է եւ այստեղ մենք չենք պատրաստվում որևէ կոմպրոմիսի գնալ։ Նիկոլ Փաշինյանը կարևորեց նաեւ դեղեկատվական անվտանգության ապահովումը։ Տեսնում ենք, որ ինչ որ կասկածելի անձինք կարող են կասկածելի տեղեկատվություններով սպառնալիքներ ստեղծել երկրի ազգային անվտանգության նկատմամբ։ Եվ այստեղ էլ մենք ժողովրդավարությունը ժողովրդավարություն, ամեն ինչ էլ հասկացանք, խոսքի ազատությունը, բայց այլասերվացներին պետքա թույլ չտալ այլասերվացություն մտցնել։ Եվ այստեղ էլ մենք ակնկալում ենք, որ մեր իրավապահ համակարգը ազգային անվտանգության ծառայությունը շատ կոնկրետ մեթոդներ եւ միջոցներ ձեռնարկի, հայտնաբերելով այդ թվում համագործակցող անձանց, որովհետև դա ըստ էության գործակալական ցանց է Հայաստանի Հանրապետությունում։ Ազգային անվտանգության ծառայությունը վերջին շրջանին կորձակալական ցանցերու բացահայտման մեծ հաջողություններ ունի, բայց ըստ Փաշինյանի խնդիրներ ու կարգավորման համար այդ ուղղությամբ պետք է աշխատանքներ իրականացնել։ Վարչապետը խոսեցավ նաև բանակցային գործընթացի մասին, նշելով սահմանակազման և սահմանազատման աշխատանքային խումբը սահմանային անվտանգության հարցերու հանձնաժողովը կաշխատին։ Գարելի բոլոր քայլերը պիտի ձեռնարկվին դևական խաղաղության և գայունության հասնելու համար։ Մեզ համար անընդունելի է այդ գործընթացը տարածքային պահանջներ և նկրտումներ առաջադրելու նպատակով օգտագործելու ցանկացած փորձ։ Ելի եմ ասում, Հայաստանի Հանրապետությունը 29,800 քառակուսի կիլոմետր տարածք ունի և այդ տարածքի որևէ միլիմետրը քննարկման առարկա լինել չի կարող։ Ես ուզում եմ, որ մենք սա հստակ արձանագրենք և այս դիրքորոշումը որևէ հանգամանքի ներքո փոփոխության չի ենթարկվելու և կրկնում եմ, մեր քաղաքական դիրքորոշումը այն է, որ Ադրբեջանի ներխուժած ուժերը, ագրեսոր ուժերը պետք է դուրս գան Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից։ Ռազմական թրություն հաստատելու նպատակահարմարությունը քննարկված է անվտանգության խորհրդի նիստին։ Հանկած են եզրակացության, որ այս վաղուն նման որոշում կայացնելու գարիք չկա։ Վարչապետը դեղեկացուց, որ բազմաթիվ քաղաքացիները կստանան երկրի պաշտպանության մասնակցելու առաջարկներ։ Եթե կան մարդիկ, ովքեր ուզում են ներգրավված լինել այս փուլում, նրանք կարող են սովորական ընթացակարգով, կամավորության հիմքով դիմել զինվորական կոմիսարիատներ և այդ խնդիրը կլուծվի, առավելևս, որ մենք հիմա նախկինում կայացրած որոշումների շրջանակներում երամսյա հավաքների գործընթացը շարունակական է, ուժի մեջ է և կան բոլոր օրենսդրական հիմքերը, որոշումները կամավորության հիմունքներով քաղաքացիներին ներգրավել ծառայության մեջ։ Արդագարկ իրավիճակներու նախարարը ներկայացուց ադրբեջանական զավթողականության հետևանքով վնասված դուներու յենթագառուցվածքներու վերաբերյալ տվյալներ։ Թշնամին թիրախավորած է նաև հյուրատուներ, առողջարաններ, կեչուտի ճրամփարը, ճոբանուղին, մեքենաներ, էլեկտրակծեր, վարելանյութի խողովակներ։ Վարչապետը կարևորեց վնասի գույքակրումը։ Պետք է համապատասխան միջոցներ տրամադրի կառավարությունը լիարժեք վերականգնողական աշխատանքներ իրականացնելու համար և մասնավոր անձանց և համայնքներին աջակցելու և ընկերություններին աջակցելու, որպեսզի նրանք այդ կրած վրանցները փոխհատուցեն, այսինքն վերականգնեն։ Արդեն իսկ հարուցված են քրեական գործեր Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության կողմից ագրեսիայի ակտ իրականացնելու, ինչպես նաև միջազգային մարդասիրական իրավունքի կոպտագույն խախտումների վերաբերյալ լայնածավալ քննչական գործողություններ են այս պահին տեղի ունենում, լրացուցիչ քննչական կոմիտեն հանդես կգա այդ արարությամբ։ Ստեղծված իրավիճակին ներքո Վարչապետը կարևոր համարեց պետական հիմնարկներու բնականոն կորձունեությունը, տնտեսական զարգացումը, զինուժին աջակցությունը ապահովելու համար։ Փաշինյանը անհիմն չհամարեց այն տեսակետը, որ ադրբեջանական հարձակումը ուղղված է նաև Հայաստանի ժողովրդավարության թեմ։
խաղաղությունն է, երկրորդը կրթությունն է, երրորդը զինված ուժերի բարեփոխումներն են։ Այս երեք առաջնահերթություններն են, որոնք մեր կարծիքով պիտի ապահովեն մեր երկրի անվտանգությունը և իրական զարգացումը, որը երկարաժամկետ առումով պիտի լուծի Հայաստանի Հանրապետության հարատևության խնդիրը, և իմ կոչն է, որ մենք այնուամենայնիվ ապահովենք համախմբվածություն Հայաստանի Հանրապետության պետական շահերի շուրջ, և Հայաստանի Հանրապետության պետական շահը պետք է դառնա որոշումների կայացման հիմնական ուղենիշ։ 2021-ի մայիսին ադրբեջանական ներխուժումը ևս Հայաստանը կնահատեց հարձակում ժողովրդավարության երկրի ներքին գործընթացներում վրա։ Հայաստանը կպատրաստվեր համապետական արդահերթ ընտրության ապահովելու ներքին գայունությունը։ Ասի կա հարձակում մնա երկրի դնդեսական հարաճընտացին նկատմամբ։ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ ընթացիկ դարվան ընթացքին Հայաստանը ունի դնդեսական աջիպ հավագամ բարձր ցուցանիշ՝ դնդեսական ազատության համաշխարհային ցուցիչով 165 երկրի շարքին 11-րդն է։ Եվ Փաշինյանի խոսքով նման հարցակումները Հայաստանի երկարաժամկետ զարգացման ռազմավարությանց նկատմամբ են։ Կան ուժեր, որոնք չեն ուզում, որ Հայաստանը դառնա մրցունակ պետություն։ Սա է ամենակարևորը, որովհետև այո, սա հարցակում է Հայաստանի ինքնիշխանության, անկախության, տարածքային ամբողջականության նկատմամբ։ Վարչապետը արձանագրեց, որ որևէ հարցակում չի գտնար շեղիլ, սահմանացության մեջ ոչ փոփոխելի հոդվածներով ամրագրված արժեքներ են և նպատակներ են։ Հարցակումը եղած է 6 ուղություններով Չերմուգի մեջ հայտարարեց զինված ուժերի գլխավոր շտաբի բեդը։ Հայաստանի մեջ հավադարմակրված ստիվանակիրական ներկայացուցիչներուն և միջազգային գազմագերպությունների ղեկավարներուն հետ հանդիպման ընթացքին։ Տեսմանները շրջեցան քաղաքը և արձանագրեցին վնասները, մանրամասնությունները դեսանյութին մեջ։ Ադրբեջանի զինված ուժերի հրետանին և անօթաչու թռչող սարքերը հարվածներ են հասցրել առողջարանային Ջերմուկ քաղաքին։ Վնասվել են քաղաքի ճոպանուղին, առողջարանները, ինչպես նաև քաղաքացիական այլ ենթակառուցվածքները։ Ադրբեջանի զինուժը մինչև սեպտեմբեր 13-ը կգտնվեր Ջերմուկեն 11 կիլոմետր հեռավորության վրա։ Ռազմական հարձակման հետևանքով այժմ հագարագորթի մեկ խումբը քաղաքեն հեռու է ընդամենը 4.5 կիլոմետր, սակայն շրջապակված է։ Հայաստանի մեջ հավադարմակրված դեսպաններուն և դիվանագիտական մարմիններու ներկայացուցիչներ Չերմուկ կատարած այցելության ընթացքին հայտնեց զինված ուժերու գլխավոր շտաբի պետ Էդուարդ Ասարյանը։ Մարտավարական իրադրությունը գնահատում եմ կայուն և մեր հմուտ գործողությունների արդյունքում այդ խումբը այդտեղից կհեռանա։ Չենք թույլատրի, որպեսզի ապահովի նրանց կենսունակությունը, մեքենաների շարժ դեպի մեր տարածք չեն լինի, ներկայացուցիչներ չկան, իրենք չեն կարողանում բերեն իրենց ցնունդը և ջուրը ապահովեն, և կենսունակությունը կորցնելով խումբը հետ կքաշվի, կմիանա իրենց հիմնական ստորաբաժանումներին, որոնք Ջերմուկի մատույցներից գտնվում են առավել մեծ խորությունների 7, 8, 10, նույնիսկ սահմանի վրա, հեռավորությունների վրա։ Հագարագորդը հայկական բնակավայրերուն ուղղությամբ փորձած է հարաճխաղացում ձեռնարկել արևելյան և հարավարևելյան 6 ուղություններով, սակայն փախած է հայոց բանակի դիմադրության։ Տեսախցիկներով դիտարկել է ետք, բարձված է, որ սեպտեմբեր 16-ին Չերմուկի մեջ հագարագորդի 50-60 հոգինոց խումբը ետքաշված է հյուսիսային հատվածեն։ Գլխավոր շտաբին բեդը նշեց, որ այստեղ հրավիրված են դեսպանները, նկատի ունենալով, որ Հայաստանի ինքնիշխան տարածքի ամենամեծ գորուստը նույն այս ուղությամբ եղած է։ Հակառակորդը իր հարձակողական գործողությունների արդյունքում ունեցել է որոշակի հաջողություններ և մխրճվել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք 8.5 կիլոմետր լայնությամբ ճակատով մինչև 7.5 կիլոմետր խորությամբ։ Կան ուղություններում 1-1.5-2 կիլոմետր մխրճման խորություններ ներքին հանդի ուղությամբ, որոշակի նաև դիրքային առավելություն ձեռք է բերել շորժաների ուղղությամբ, մյուս հատվածներում մեզ հաջողվել է հակառակորդին ետ շպրտել, և Իշխանասարի ուղղությամբ որոշակի մոտ 5 կիլոմետր խորությամբ հաջողություն։ Դիվանագետներուն հետ հանդիպման ընթացքին գլխավոր շտաբին բեդը ընդգծեց, որ Ադրբեջանի զինուժը իրականացուցած է շարք ռազմական հանցագործություններ և վայրակ գործողություններ հայ զինծառայողներուն նկատմամբ։ Նկարները և էլեկտրոնային տեսանյութը ես իմ հեռախոսում բջջային ունեմ, որը բրիֆինգի ավարտից հետո ըստ ձեր ցանկության կարող եմ նաև ցուցադրել։ Նաև ասում եմ, որ այնտեղ կան այնպիսի վայրագություններ, որ կարող են
մարդիկ չկարողանալ դիտել այդ վայրագությունները։ Ադրբեջանի զինված ուժերը թիրախավորած է քաղաքացիական ենթագարուցվածքները։ Հրթիրային հարվածներ հասցուցած են Չերմուկ տանող ճանապարհին։ Հրետանի 12 արգալ Ինգաձե քաղաքի Ջովանուղի դարածքը։ Վայոց ծորի մարզբետ Արարատ Գրիգորյանը հավաստիացուց, որ բնակիչները չեն դուժած եւ անոնք տեղափոխված են ավաստարաններ եւ այլ անվտանգ տարածքներ։ Քանի որ մենք չենք սпасել որևէ դեպքում, որ պիտի Չերմուկ քաղաքի քաղաքացիական եւ այլ ենթակառուցվածքների վրա չի վերաբերվում զինվորական լինի հարվածներ, դրա համար մենք անակնկալի ենք եկել, չնայած որ բոլոր հնարավոր միջոցառումները օրենքով սահմանված իրականացվել են։ Հայաստանի մեջ հավադարմակրված դեսպաններն ու այլ դիվանագետները շրջեցան քաղաքի մեջ եւ արձանագրեցին Ադրբեջանի ռազմական գործողության հետևանքով Չերմուկին հասցված վնասները։ Այս շաբթվան համար մենք պատրաստած էինք այս կանը, շարունակեցեք հետևել առաջին ալիքին մինչ հաջորդ շաբաթ։